Հոկտեմբերի 29-ին մեկնարկում է Armono Plus 7-րդ հանրապետական թատերական փառատոնը։ Ծրագիրը հագեցած է 10-ից ավելի մոնոներկայացումներ, հեքիաթների ընթերցանություն Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված երեխաների համար, նաև հուշերեկո նվիրված Հայաստանի ժողովրդական արտիստ Վահե Շահվերդյանին։ Արվեստասերներին կներկայացվեն այն բեմադրությունները, որոնք չհասցրին խաղալ փառատոնի հիմնական փուլում գարնանը։ Մենք ունենանք նաև մեր հատուկ հյուր Գերմանիայից կժամանի մեր Վաղեմի ընկերը, մեր տիկին Նինա Մազուրը, և տիկին Նինա Մազուրի հետ արդեն մենք քննարկում ենք, թե այդ առաջնախաղերից որ մեկը, որ փառատոնին կմասնակցի միջազգային, այդպես որ Աստված առաջ, թող Աստված շատ չհամարի մեր հաջողությունները և մեզ երևի բարի երթ։ Կներկայացվեն Լիլիա Մուկչյանի «Ես Ռասպուտինի դուստրն եմ», Վարեչկա, Նվարդ Դուդուկչյանի «Պարզապես կին», Գագիկ Մադոյանի «Միաժամանակ» և այլ աշխատանքներ։ Ընդգրկված են ինչպես երիտասարդ, այնպես էլ փորձառու ռեժիսորների գործեր։ Փառատոնի բացումը կազդարարի նկարչուհի Վիկտորիա Ռիեդո Հովանիսյանը։ Նա արցախցի փոքրիկների համար հեքիաթներ կպատմի։ Ունեցել եմ այդ առիթը միշտ հավաքված մարդկանց, հասարակության, երեխաների, մեծերի համար պատմել հեքիաթներ։ Ու ինձ թվում է, որ հեքիաթների պատմելու անհրաժեշտություն ուղղակի մարդկանց միավորման պահերին է լինում և միավորում է իրոք։ Դա կատարվել է, ես դա առաջին անգամ ապրել եմ երկրաշարժի տարիներին, երբ Լենինականի ժամանած Սպիտակից երեխաները Երևանի հիվանդանոցներում, ասենք պետք էր օգնել բուժ անձնակազմին, և մենք երիտասարդ մարդիկ, ես հանկարծ սկսեցի պատմել իմ իմացած, որտեղ շատ սիրում եմ, միշտ սիրել եմ, կարդացել եմ հեքիաթները։ Մարզային մշակութային կյանքն ավելի ակտիվացնելու նպատակով փառատոնից հետո առաջնախաղերը կներկայացվեն մարզերում, նաև միջազգային փառատոներում։ Էլեն Սարգսյան, Լուրեր։